կոնկրետ անվտանգության դաշնային ծառայությունը, Իլհամ Ալիևին ասում է՝ հիշիր ով ես դու, որտեղից է սկիզբ առնում քո իշխանությունը։ Քո իշխանության աղբյուրը գեներալ Ցվիգունն է։ Գեներալ Ցվիգունը իր պաշտոնը զիջել է Հեյդար Ալիևին, Ադրբեջանի ՊԱԿ-ի նախագահի պաշտոնը 1967 թվականին, 2 տարի հետո լոբինգ է արել, որպեսզի Հեյդար Ալիևը նշանակվի Ադրբեջանի Կոմկուսի կենտկոմի առաջին քարտուղար 1965 թվին, եւ այդ իշխանությունը չի փոխվել։ 1965 թվականից առ այսօր Ադրբեջանում Հեյդար Ալիևի իշխանություն է։ Այս կապերով, այս առնչակցություններով, ի վերջո նաև վերջին տարիների էներգետիկ բիզնես ծրագրերով, նավթային այդ ծովահենային այդ առևտուրը, որ Ռուսաստանի եւ Ադրբեջանի միջև կա, 7 լցանավ միայն բրիտանական պատժամիջոցների տակ են հայտնվել։ Սա միլիարդների հասնող, միլիարդավոր դոլարների ստվերային առք ու վաճառք է Վլադիմիր Պուտինի եւ Իլհամ Ալիևի միջև։ Ցանկացած պահի Ռուսաստանը կարող է անցնել շատ ցավալի բացահայտումների, շատ ահավոր ցավալի բացահայտումներ, որ կարող են Իլհամ Ալիևի իշխանությունը խարխլել։